Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք ռազմամարտության խորհրդի նիստը 2015 թվականին Հայաստանում ռազմամարտության համալիրի մասին օրենքի ընդունումից հետո ըստ էության ռազմամարտությունը մեր երկրի ամենաշատ քննարկվող թեմաներից մեկն է, բայց ըստ էության մենք կարող ենք արձանագրել, որ այն արդյունքները, որ այսօր ունենք, ամենևին գոհացուցիչ չեն, որովհետև ցավոք սրտի մեզ չի հաջողվել հասնել այնպիսի համակարգերի ձևավորման, որ կարողանանք ասել, որ ռազմամարտության համալիրը Հայաստանի Հանրապետությունում կայացել է։ Ըստ էության մենք նաև նոր իրադրության բերումով երևի թե պետք է ամփոփենք նախորդ շրջանի կատարվածը, նախորդ շրջանի բացթողումները և հասկանանք, թե ինչպիսի իրատեսական ծրագրեր կարող ենք ունենալ ռազմամարտության ոլորտում, որ առաջինը կարողանա այդ համալիրը մեր երկրի տնտեսության և արդյունաբերության տանող և շարժիչ ուժը դառնա, և մյուս կողմից կարողանա ապահովել անվտանգության մեր կարիքները ժամանակակից մարտահրավերներին համապատասխան։